Ողջույն ձեզ սիրելի հայորդիներ, այսօր գիրագի օգոստոս 9 2020 թվականն է եւ այսօր անգամ եւս գրավիրենք ձեզի որպեսի միասնապար աստծո խոսքը սերդենք, միասնապար աստ հաղորդակցական բաղ ունենանք, բայց այսօր սիրելիներ իսկավես իմ սիրտս ընկճված է եւ գիտեմ որ բոլորի դալ եւ գուզենք այս պահուս ամենին առաջ աղոտկով եւ քարլ ռուչիամ հիշել մեր զոհերը, լիբանանի զոհերը, ավելի քան 5000 հոգի վիրավոր, 150 հոգի ավելի մահ մերյալ, դակավին չեն գիտեր, թե քանի պիտի հասնի անոր թիվը, և գործվածներու թիվն էլ անորոշ է, իսկապես ահռելի դեսարաններ են այսօր վերջերս, երբ կդիտենք լիբանանի այդ պատկերները, դեսարանները, դխուր դեսարանները, մեր սիրտը ուղղակի կճմլվի, եւ այսօրերուն մենք իսկապես ընկճված վիճակ մոնինք, սակայն սիրելիներ, մենք պիտի ընկճված չմնանք, որովհետեւ Լիբանանի պատմության մեջ մենք գիտենք, որ Լիբանանը իսկապես զորավոր ազգ է, լիբանանցիները զորավոր ազգ են, հատկապես Լիբանանի հայությունը անվախ եւ մեր բուրժամուտի քաջ դղակը եւ աղջիկները, որոնք միշտ պաշտպանած են հայ ժողովուրդը, այսօր մենք անոնց հետ կցավակցինք եւ անոնց հետ մենք ուսեն Քարլ Ռուչյանը հիշել։ Գիտեք, սիրելիներ, ես Լիբանան ծնած եմ եւ այս պահուս, երբ որ պատկերները գնայի, հիշեցի, թե այդ փողոցներին քալած եմ եւ այդ եկեղեցիները մտածեմ, որքան թված են դպրոցները, հաջողած եմ, որքան թված են, եւ ինձի համար ծավ է եւ սրդի գսկից, սրդի մեծ գսկից ով այսօր ուզեմ ցեզ հետ բաժնեցիլ եւ ուզենք աղոտկով սկսիլ եւ Քարլ Ռուչյանը հիշել մեր եղբայր քույրերը, որոնք իրենց կյանքը կորցրեցին, եւ այն ընտանիքները, որոնք մխիթարությամբ հետ մնին։ Ո մեր սիրելի և բաշտելի հայրը, սրդանք կգոհանանք կեզ մե այն խոստումին համար, որսին երանելի են անոնք, որոնք կսկան, որով է դեմ բիդի մխիթարվին, և իսկավես դժվար է հասկնալ մեզի այն գացությունը, որուն մեջ մեր եղբայր քույրեր Լիբանանի մեջ կասին, բայց մենք հատկապես կուզենք խնդրել կեզ մե, ով երկնավոր հայր որդուն, խոստմանդ համաձայն մխիթարես բոլոր այն ընտանիքները, որոնք հարազատ կորսնցոցին։ Մեզի համար սիրելիներ գրնալալ սպյուկայության մեջ, գրնալալ ընտանիքներ չունինք, բայց մեզի համար յուրականչուր հայ ընտանիք, յուրականչուր հայ զոհ Ալլա հայրենիքի մեջ, Ալլա Ղարաբաղի մեջ, Արցախի մեջ կամ Ալլա Լիբանանի մեջ, մեզի համար ցավ է յուրականչուր հայորդի մահը, և այսօր երբ կլսենք, որ հայորդիներ մահացած են, ով դեր մեզի համար իսկապես ցավ է, գաղոթենք, որ թուն Սուրբ Հոգիովդ մխիթարես եւ մեզ իմաստություն դաս, որ կարենանք հասնել մեր եղբայր քույրերուն, բոլոր այն կազմակերպություններուն համար գաղոթենք, որոնք այսօր գծարային Լիբանանի մեջ եւ Սպուրքի մեջ, օգնե մեզ իմաստություն դուր մեզ, որ կարենանք մեր ցերկեր երկարել, ինչպես որ երբ որ երկրաշարժը դեպի ունեցավ հայրենիքի մեջ, բոլոր հայերս իրար հետ համախմբվեցանք և 88 թվականին ի վեր օգնեցինք մեր ժողովրդին, մեզի իմաստություն դուրով դեր, որ իբրև հայ ժողովուրդ կարենանք հասնել այս օրերուն Լիբանանի մեր եղբայր քույրերուն, մխիթարե բոլոր անոնք, որոնք սկավոր են և ով դեր իմաստություն դուր և քաչալերե բոլոր այն կազմակերպություններուն, որպեսի նախապատվությունը Ալլա Լիբանան, նախապատվություն Ալլա Լիբանանի զոհերը և անոնց ընտանիքները, և վերագանքնի Լիբանանը, ով դեր թուն սիր, մի վախնակ, ես ձեզի հետ եմ մինչև աշխարհի վերջը, մենք կհավատանք այդ խոստմանդ, և գիտենք, որ թու մեզի հետ ես, հայ ժողովրդին հետ ես, առաջին քրիստոնյա ազգին հետ ես, և մինչև հիմա մեզ պահեցիր, բահբանեցիր, և ասկերնակ գիտենք, որ մի բահբանեց, օրդնելի բանանը,
եւ օրդնե լիբանանի ժողովուրդը եւ կխնդրենք որ այսօր քո մխիթարությունը հայցես անոնց այս բոլորը կխնդրենք անոնք որ թո եւ օգնեսեն ամեն շատ լավ սիրեներ ինչպես որ ասի գրտություն թող չլա բայց այսօրերում մեր նախապատվությունը լիբանանն է եւ ներգարելին անենք որպեսի հասնի մեր լիբանանի ժողովուրդ ես երբ որ բարքերները դեսա ինչպես որ շատ խուսում նախարներ որովհետեւ այդ նույն շրջաններեն անցած ենք եւ մենք թեվագոհած ենք այդ շրջանը եւ երբ որ ծննդավայրը լիբանանն է եւ գլսես ծննդավայրի մասին իսկապես մեզի համար դժվար օրեր են բայց չենք ուսադիր որովհետեւ Լիբանանը ռուսադող քաղաքը չէ։ Լիբանանը այսօր դարիները ի վեր ավելի քան 40 տարի ի վեր պատերազմի մեջ է, քաղաքացիական պատերազմի մեջ է եւ միշտ փլատակներում մեջ են իդ ոտքի դառած են, իդ հարություն առած են Լիբանանի ժողովուրդը։ Մենք այսօր գաղտնենք հատկապես մեր հայ ժողովրդին։ Բոլորին համար, ճիշտ, բայց հատկապես մեզ հայ ժողովրդին համար, որոնք այսօրերուն դժվարության մեջ են։ Աստծո խոսքին սիրելիներ այսօր ուզեմ գարտալ առաջին ընդհանրական նամակը Հովհաննես Առաքյալի, որ ուղված էր եկեղեցին եւ հետեւյալը է՝ առաջին գլուխ առաջին համար։ Գյանքի խոսքին մասին, որ սկիզբեն էր, որ մենք լսեցինք, որ մեր աչքերովը տեսանք, որ դիտեցինք ու մեր ձեռքերը շոշափեցին։ Արդար եւ գյանքը հայտնվեցավ, մենք տեսանք այն եւ գվգայենք ու գբարտմենք ձեզի այդ հավիտենական յանքի մասին, որ հորը քովեր եւ հայտնվեցավ մեզ։ Ինչ որ տեսանք ու լսեցին, կբարտենք ձեզի, որբեսի թուք ալ հաղորդություն ունենակ մեզի հետ։ Մեր հաղորդությունը հորը հետ է եւ իր որդին Հիսուս Քրիստոսի հետ, կգրենք ձեզի այս բաները, որբեսի ձեր ուրախությունը լմանալ։ Գիտեք սիրեներ, փոքրիկները շատ հետաքրական հարցումներ գացան եւ 40 տարի ավել որ եկեղեցական աշխատանքի մեջ եղած եմ ընդհանրապես շատ կհետաքրքրեն Գիրատնորիա դպրոցի մանուկն ես ա Գիրատնորիա դպրոցի եղած եմ եւ իմ հավատքս խոն է որ Լիբանանի մեջ է որ իմ հավատքս կազմվեցավ եւ հիշեմ որ ես ա երբ որ Գիրատնորիա եկեղեցու Գիրատնորիա մանուկներուն պատկանի խոն է որ իմ հավատքս զարգացավ գնամսել եւ սորվեցա Հիսուսի մասին եւ հավատքի մասին եւ հայ ժողովրդի առաջին քրիստոնյա ասկլավու մասին։ Եվ ես երբ որ մեծա միշտ ուզեցի որ Գիրատնորիայի աշակերտներուն եւ Գիրատնորիայի ուսուցիչներուն ընդհանրապես հատուկ ուշադրություն դարձրեն։ Եվ դարիներու աշխատանքիս մեջ միշտ հանդիպած եմ մանուկներով Գիրատնորիա դպրոցի մանուկներով, որոնք շատ իմաստուն հարցումներ հարցուցած են։ Եվ քանի մտարի առաջ գիշեմ, որ Գիրատնորիայի աշակերտուհիներեն մեկը, որ հազիվ թերևս 10 տարեկան հարցում մարծուց, երբ որ իմ կրասենյակս այցելեց իր ընտանիքին այդ մասին, ընտանիքին այդ միասին, եւ երբ որ կրասենյակս նայեցավ, դեսավ խաչը, դեսավ Հիսուսի պատկերը եւ դարբեր պատկերներ, իսկապես հուզում նախարն այսպես նայեցավ եւ ասավ, «Պատվելի հարցում ունիմ»։ Սի հրամի աղջիկս, ինչ հարցումը, տեսավ, պատվելի եսավ, այս Հիսուսի պատկերը, հրեշտակներուն պատկերը, խաչը, այս բոլորը գտեսնեն սա, բայց այդ Հիսուսը, այդ պատկերը, այդ մարդը ուր է, ուր է հիմա ասա, ուր է հիմա այդ մարդը։ Եվ հիասթափված նայեցա այս աշակերտուին, նոր աշակերտը, որ իմաստուն, շատ իմաստուն հարցում մարծեց։ Եվ իրեն բացատրեցի, թե ինչպես այդ պատկերը գրնալալ, որ մենք 2000 տարի առաջ ասի Հիսուսի պատկերը, Հիսուս եկավ աշխարհ, եւ փաստացրեցի, թե իրեն Հիսուս աշխարհ եկավ եւ իր յանքը մեզի համար տվավ, ըստ 2000 տարի առաջ ֆիզիկապես ինք տեսանք, բայց այսօր ֆիզիկապես ինքը հոշ չէ, բայց անոր հոգին մեզ էր, եւ փաստացրեցի այդ փոքրիկին, որ ինչպես Հովհաննես Առաքյալ ասել, այնինչ որ մենք տեսանք, այնինչ որ մենք լսեցինք, այդ պատկամը որ լսեցինք, այն ինչ որ մեր ձերքերով շոշափեցինք, այդ Հիսուսի մասին է որ գխոսենք։ Եվ բացատրեցի ես փոքրիկին, որ ինչպես մենք 2000 տարի վերջը
թեպետ ագանադես չենք եղած, սակայն առաքյալներ, որոնք ագանադես եղած են այդ Հիսուսին, եւ խոսած են իր հետ, անոր ցայնը լսած են եւ շոշափած են, այս բոլորը դեսնելով մեզի կփոխանցեն։ Եվ կբացատրեի, թե ինչպես հակառակ որ մենք 2000 տարի առաջ ենք ծնած, բայց 2000 տարի վերջը ունինք աստվածաշունչը, որ աստվածաշունչը իրեն ցույց տվի, եւ սինայ աստվածաշունչ, այն ինչ որ մեզի աստվածաշունչի մեջ գրված է Աստծո շնչով, ներշնչված գիրք մնի, եւ մենք Հիսուսի մասին եւ անոր քոյության մասին, Աստծո քոյության, Աստծո սիրույն մասին մենք աստվածաշունչին ընդմեջ են գտեսնենք։ Եվ բացատրեցի, թե ինչպես աստվածաշունչը հայելի մնի այսօր, որ ցույց կտա Հիսուսը, ցույց կտա Աստծո սերը, եւ մենք գրնանք այսօր, մենք հալ այդ հավատքով գրնանք Տեր Հիսուս մեր սրտի մեջ։ Եվ իրեն ասի, որ ուզես միասին աղոթմանենք, ասի, ես կուդարի կիդեի, եվ որ իմ հայրս ինձ առաջնորդեց, եվ ես անին հարցումները կարցնի, աս պատկերները գան ամեն դեղ, եգեգեցի գիրտան ինչ գեղեցիկ դաջարներ կտեսնենք, մայրի գեղեցին շատ գեղեցիկ է պատկերներ գան, բայց ուր է այս պատկերը այսօր։ Եվ իրեն փաստացրեց, թե ինչպես ես ալ փոքր ժամանակ հորս առաջնորդությամբ Տեր Հիսուս Քրիստոսի, երբ որ իմ կյանքիս մեջ ընդունեցի ազատ կերպով, իմ ազատ կամքովս ընդունեցի, ասի Տեր Հիսուս եկավ իմ կյանքիս մեջ եւ իմ կյանքս փոխեց, եւ ես իր զավակը դարձա, եւ ես հալ Հովհաննես առաքյալի նման եւ իսկ բոլոր առաքյալներ նման, որոնք 2000 տարի առաջ զինք տեսան, ես հալ իմ կյանքիս մեջ ըլլալով Սուրբոքի միջոցով այսօր գտնվում անոր ներկայությունը, այսօր կտեսնեմ զինք հոգիով, գաբրին եւ իմ կյանքիս մեջ նա, եւ այդ փոքրիկը ինքն իր սիրտը փաստավ եւ Տեր Հիսուս Քրիստոս ընդունեց, եւ այն օրվանը ի վեր եկեղեցի կհաջախե ինքը եւ իր ընտանիքը, եւ այսօր ուրախ եմ ասելու համար, որ ինքն ալ իր նորյայ ուսուցչուհի եղած է, բարք պատամանով համար։ Սիրելիներ, քրիստոնեությունը առասպել մը չէ, քրիստոնեությունը իսկական պատմություն է։ Գիտեք, մենք քրիստոնյա ըլլալեն առաջ 301 թվականին քրիստոնեությունը ընդունեցինք, բայց անգե առաջ մենք հետանոս ասկ մնայինք, ինչպես գիտեք, մենք ուրեմն չաստվածներ ու գհավատայինք, Վահակնի եւ Աստղիկի եւ Անահիդի, սակայն Վահակն ու Աստղիկը ու Անահիդը ասոնք առասպելներ են, բոյություն չունին, ասոնք դիցապանություն են սիրեն, ինչպես որ հույներ ունին իրենց դիցապանությունը, եւ Զևսյան դաջարներ ունին, եւ ինչպես իրենց հերոսներ ունին, եւ չաստվածներ ունին, որոնք կուքային եւ գայցելային, մենք ալ ունեցած ենք, եւ շատ ուրիշ ասկեր դիցապանություն, բայց քրիստոնեությունը դիցապանություն չէ, քրիստոնեությունը առասպել չէ սիրելիներ։ Տեր Հիսուս Քրիստոս աշխարհ եկավ եւ գսի առաքյալը, մենք տեսանք, շոշափեցինք, մենք ագանադես եղանք այս բոլորին, անոր համար քրիստոնեությունը առասպել չէ, հավաքրիստոնեությունը իրականություն է, հավատք է, շոշափելի է, իրականություն է, գրնանք մենք մեր ձեռքերով եւ մեր աչքերով եւ մեր ականջովը լսել այդ բոլոր, երբ որ Սուրբ Հոգի ներկայությունը եւ անոր առաջնորդությունը մեր կյանքի մեջ։ Երբ որ մենք, գիտեք, երբ որ եկեղեցի գետակ ամեն գիրակի բադարակին հիշվի, չէ, իմի մգրդություն, աբաշխարություն եւ իթողություն մեղած։ Երբ որ մենք կաբաշխարենք եւ մեղկերու թողություն կստանանք, եւ երբ որ մարմին դերունական եւ արյուն փրկչականը կընդունինք եւ մեր Տեր Հիսուս Քրիստոսի զավակ կդառնանք, այն ժամանակ Սուրբ Հոգին մեր մեջ կուքա, եւ երբ որ Սուրբ Հոգին մեր մեջ կուքա եւ կպնակի, մենք աս հոգեւորապես ագանադես կլնանք այն ինչ որ առաքյալներ եղան։ Գիտեք, սիրելի Հիսուս, երբ որ հարութենենի հետ իր առաքյալներուն այցելեց Վերնադան մեջ, անոնք տեսան, շոշապեցին եւ հավատացին, բայց առաքյալ մգար Թոմաս առաքյալ, որ ասավ, ես մինչեւ որ չտեսնեմ, ինք ներկա չէր առաջին անգամ, երբ Հիսուս հարուցյալ մարմնով եկավ, ինք հոն չէր, բայց երկրորդ անգամ, երբ Հիսուս եկավ, Թոմաս առաքյալ ասավ, եկուր շոշափե, դես վերքերս հավասիք, ձերքերուս քամերու նշանները, գողիս այդ խրված նիզակը, եկուր եւ տես։ Եվ Թոմաս, երբ որ այդ տեսավ, ձում եկավ իմ դերս եւ իմ աստվածս ասավ,
Պասոն Հիսուս ուրիշ բան մնացած է։ Հսա, որ Թոմաս, դու գտեսնես և հավատացիր։ Երանելի են անոնք, որոնք առանց տեսնելու գավանան։ Չիներ մենք այսօր հայասկս 301 թվականին ի վեր այդ երանելիներու խումբի մեջ ենք, եթե ընդունենք քրիստոնեությունը իբրև մեր կյանքի հավատք։ Եվ երբ որ գնդունենք, անոր զավակը գտարնանք Սուրբ Հոգին գուկա, ինչպես որ Հիսուս, Հայր ու ես, Սուրբ Հոգին միջոցով բիդիքանք և օթևան բիդենենք, փնագարանը բիլա, քո սիրտը բիդը լա մեր փնագարանը, մենք բիդիքանք այդ դաջարի մեջը և բիդի ապրենք։ Այսօր սիրենիս, եթե դագավին շփոթած ես և քո դաջարը դագավին բարաբ է և Սուրբ Հոգին ներկա չէ և թունդագավին աբաշխարա չես, հակառակ որ եկեղեցի գերտաս և մադարակի գմասնակցիս, հաղորդություն գարնես կամ ավետարանական եկեղեցին գերտաս և անդեղի փոքր մադարակին գմասնակցիս և հաղորդություն գարնես։ Եվ սակայն իսկական Հիսուսը քո սրդիդ մեջ չէ, այն ժամանակ ինչ որ գնես, բարավես ես։ Բայց եթե քո մեջը դե կսկսիս հոգիդ աչքերը կբացվին, և Թոմասին նման բեջունի սսելու, մինչև որ ականատես չլլամ, չրեսնեմ, մինչև որ չշոշ ապեմ, չպիտի համար։ Սուրբ Հոգին քեզի այդ տեսողություն ու տա, այդ տեսիլք ու տա, որ տեսնես, վայելես, ասենք, շատ կեղեցիկ երկ մգա, Գաբրի գսե, ավետարանական երկ մնե, որ գսե, Գաբրի Քրիստոս, Գաբրի, ահա, հետո գսե, ինչպես գիտեմ, որ Գաբրինա, Գաբրի մեջս, ահա, գկալե ինձ հետ, գխոսի ինձ հետ, յանքի ճամփուն վրա և ամեն վարգյան իմ հետս է։ Ուրեմն, երբ որ թուն Սուրբ Հոգին քո մեջ է, քո մեջ է, Գաբրի քո մեջդ, թուն այն ժամանակ ամեն օր իր հետ գկալես, ամեն օր իր ձայնը գլսես և ամեն օր իր ներկայությունը կսկաս։ Սիրելիներ, ամեն օր ես իր ներկայությունը կսկամ, ամեն օր անոր ձայնը կլսեմ և ամեն օր Գաբրիմ անոր համար, որև գիտեմ, որ երբ զինք ընդունեցի, ես իր զավակը եղա, իսկական քրիստոնեական հավատքը ընդունեցի ազատ կամքով, գիտեք ինձ միշտ կարծեն են, նախտուն հայ ես, թե ոչ քրիստոնյա ես, ես իրենց կսեմ, նախ հայ եմ, անշուշտ հայ ծնած եմ, և Փառք ու Դամասկո, և վարդ եմ իմ ասկությամբս, բայց քրիստոնեությունը ազատ կամքով ընդունած եմ, որև հայուն աստվածը, հավատամ հայուն աստվածը, որ մինչև հիմա հայը բահեց և պիտի բահե։ Երբ որ թշնամին ուզեց մեկ հոգի թանգարանի մեջ պահել, այսօր մենք ավելի քան 7 միլիոն ժողովուրդ ենք, ոչ թե միայն մեկ հոգի թանգարանի մեջ, 7 միլիոն ժողովուրդ աշխարհի չորսքում տարածված։ Հայուն աստվածը մեզի հետ է և ասկետ նա մեզի հետ պիտի ապրի։ Իմ ասենեն աղոտմը ուզեմ մնել և աղոտքով փակել և հրավիրել բոլոր անհայորդիները, որոնք շփոթած են և դագավին չեն հավատար կամ չեն հասկանալ ինչ կնշանակ է շոշափելի Քրիստոսը և Սուրբ Հոգին ընդունի։ Այդպեսի ներուն համար սիրելիներ վիրահոթեմ, ինձ ետ աղոթեցեք հավատացյալ եղբայրներ և քույրեր, մեր հայորդի ներուն համար, որոնք դագավին չեն ճանչնար Տեր Հիսուս Քրիստոսը, կամ շփոթած են, կամ ուղղություն չունի, իրենց հետ, իրենց համար աղոթենք։ Մեր սիրելի և բաշտելի հայրը, Փառք ու Տանք, որ քրիստոնեությունը առասպել չէ, քրիստոնեությունը այսպես հեքիաթը չէ, բայց քրիստոնեությունը իրականություն է և Տեր Հիսուս Քրիստոս իրական է, և այսօր ինք պատրաստ է գալու և մեր կյանքի մեջ, մեր սրտի մեջ ապրելու, մեր հոգիները փոխելու և Սուրբ Հոգի միջոցով մեզի այդ տեսողությունը տալու, որպեսզի մենք առաքյալներուն նման շոշափելի և իսկական Քրիստոսը տեսնենք, հավատքով տեսնենք և ապրենք։ Կաղոթեմ բոլոր անունց համար, որոնքով երկագավին անորոշ վիճակի մեջ են։ Հանցանք իրենց չէ, պարզապես որովհետև ուղղություն չէ դրված, այդպիսիներուն համար կաղոթենք, ովքեր որ անոնք ուղղություն ունենան և իսկական Քրիստոսը իրենց կյանքի մեջ ընդունի։ Եվ այս բոլորը կաղոթենք անունով և Որդվո և Հոգուի Սրբո, ամեն։ Սիրեներ, մինչև մյուս կիրագի, դերը կամի անգամի եվ ստեզի հետ կմիանանք և Աստծո խոսքը կսերնենք, մինչ այդ այս շաբաթ շարունակենք աղոթել մեր Լիբանանի հայորդիներուն համար և Լիբանանի ժողովրդին համար, որպեսզի անոնք մխիթարվին և
մենք հա մեր գարելին ունենք սիրելիներ եւ այն գազմագերություններուն որ գավադանք այն գազմագերություններուն տանք եւ օգնենք իբանանի աստված զորքնե գավաթե մենք մախտեմ ուրախ եւ առողջ շաբաթ մոնենակ բոլոր սիրելիներ եւ ինչպես որ մեր եկեղեցի մեջ ամեն անգամ ասենք խաղաղությունով երթակ խաղաղությունով մնանք եւ խաղաղությամբ իրար ողջակուրենք մինչեւ մեր հանդիպումը